Սիրելի Վաղարշապատ, սիրելի վաղարշապատցիներ, Խոյ համայնքի սիրելի բնակիչներ, այս քաղաքի տոնը նաև ձեր տոնն է, Էջմիածնի շուրջ ապրող բոլոր մեր հայրենակիցների տոնն է, մոլորակի վրա ապրող բոլոր հայերի տոնն է, որովհետև Էջմիածինը մեր հոգևոր կենտրոնն է, մեր հոգին սնուցող զորավոր ուժն է, հավատն է, լույսն է, հաղթանակի ճանապարհը հուշողն է։ Եվ այս բանաստեղծությունը, որը հնչեցնելու եմ իմ քաղաքի տոնին, ապրված բանաստեղծություն է, որը իր մեջ ներառում է այն ամենը, ինչ ես ունեցել եմ, ստացել եմ մանկության հեքիաթից սկսած մինչև մեր օրերը։ Էջմիածին, ես քո երակի մեջ հայտնվեցի և հոսեցի տրված սրտից զարկին։ Արեգակն է կախվել պարանոցիդ, որպես շքեղ նվարդ նվիրյալ կին։ Եվ այդ ինչպես եղավ, ինձ սիրեցիր, խաչքարերիդ կողքին ես լաց եղա, ձեռքիս աղավնիներ սև ու ճերմակ, ես մազերս թրջած փոքրիկ տղա։ Դու դեռ տատիս դողդոջ ձեռքերն էիր, դու խնկահոտ էիր մոմի այրում, դու մեր գառնուկն էիր, մեր տունն էիր, դու միամիտ էիր ու շատ գարուն։ Հետո եկան, եկան, քաղցր էին, ծաղիկ օրեր էին, խնձոր օրեր, խաղաղ ղողանջեցինք անհունի մեջ և փարվելով իրար սահեցինք վեր։